Հայաստանի կառավարությունն արել է ամեն ինչ Հայաստան-Ադրբեջան բանակցությունների շրջանակում Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցերը հասցեագրելու համար։ Ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում վերահաստատեց Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Ի պատասխան քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հասմիկ Հակոբյանի հարցին Միրզոյանը նշեց, արձագանքելով Ադրբեջանի նախագահի հայտարարությանը, որ մինչև 2024 թվականի հունվարը Հայաստանը փորձում էր խաղաղության պայմանագրում ներառել Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը, արտգործնախարարությունը նույնաբովանդակ պատասխան է տվել նաև հայկական լրատվամիջոցին, ինչը սակայն ընդդիմությունն աղավաղել է, իշխանությանը մեղադրել հարցն օրակարգից հանելու մեջ։ Մենք ասել ենք, որ իսկապես մենք զբաղվել ենք, ինչպես եւ քանիցս հայտարարել ենք հրապարակավ այդ շրջանում, որ մենք փորձում ենք հասցեագրել մեր Հայաստան-Ադրբեջան բանակցությունների շրջանակում, հասցեագրել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցերը, այդ թվում եւ ուղիղ խոսակցության նրանց միջև խոսակցության, միջազգային երաշխիքների, միջազգային մեխանիզմների ստեղծման ճանապարհով, այդ թվում եւ ջանքեր գործադրեցին, չգիտեմ, ասենք Սոֆիայում հանդիպման կազմակերպման ուղղությամբ մենք վստահ ենք, որ այդ մեխանիզմի ստեղծման պարագայում, այդ երկխոսության հաստատման պարագայում հնարավոր է լինել, որ որոշակի հարցեր լուծել։ Արտգործնախարարը սակայն ընդգծեց Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանությունից եւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կողմից ինքնալուծարման հռչակումից հետո այդ օրակարգն այլևս չի կարող շարունակվել։ Այս կառավարությունը վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ արել է ամեն ինչ, որպեսզի այդ մարդկանց իրավունքների եւ անվտանգության հարցը որևէ կերպ հասցեագրվի եւ հիմա մեղադրել մեզ այդ հարցը օրակարգից հանելու այն պայմաններում, երբ մենք այս մասին խոսում էինք, մեզ մեղադրում, երբ որ ասում էինք, որ նշաձողը իջեցնել է պետք եւ այդ դեպքում մենք կարող ենք խոսակցություն ունենալ, մեզ էլի մեղադրում էին դավաճանության մեջ, մեզ էլի մեղադրում էին, չգիտեմ, հողեր ծախելու մեջ եւ այլն։ Շատ լավ կներ, որ հիմա ստեղ լինեին ձեր ընդդիմադիր գործընկերները եւ այս խոսակցությունը իրանց հետ գնար, բայց ոնց հասկանում եմ կռվել եք երևի էլի նեղացել գնացել են։ Այսինքն իրենք որևէ կերպ հրաժարվում էին մասնակցել այդ խոսակցությանը, այդ թվում եւ այստեղ նստած մարդկանց դրդմամբ։ Հանրահայտ չի, որ Լեռնային Ղարաբաղը մերժեց օրինակ մասնակցել Սոֆիայի հանդիպմանը։ Հիմա մեզնից չեն ուզում։ Այսինքն ձեռ են առնում, ես չեմ հասկանում։ Այս հարցերի պատասխանը լրջորեն պիտի տրվի վերջը, թե չէ։ Ինչքան կարելի անընդհատ իրանց եղած նույն թերթերի միջոցով ասել Ղարաբաղը հանձնեցին։ Հիմա գիտեք ինչ են ասում, ասեն Ղարաբաղը բանը Հայաստանի կառավարությունը լուծարեց։ Լավ, այդքան կարճ է մարդկանց հիշողությունը, ում են հիմարի տեղ դնում։ Նախ ընդդիմադիր գործընկերների հետ կապված երևի լուրջ են ընդունել օրերս Նայարա Զորաբյանի դիտարկումը նրա մասին, որ գալիս են կներեք ուղղը մեջբերում, էշեշ հարցեր են տալիս եւ հուշկու պատասխանը ստանում են վարչապետի կողմից, այո, իրենք էշեշ հարցեր են տալիս եւ պատասխանը ստանում են եւ անիմաստ է իրենց գալը, երևի սրան են արձագանքում։ Պատգամավորը մեջբերեց նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունը, որ այսպես կոչված միջին միջանցքը հարավային Կովկասում անցնելու է Վրաստանի եւ Ադրբեջանի տարածքով։ Արարատ Միրզոյանից հետաքրքրվեց, ձեռնարկվում են արդյոք քայլեր այս ծրագրում Հայաստանի ներառման համար։ Հայաստանի արտգործնախարարի խոսքով կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը նաև նոր փնտրվող եւ հաստատվող լոգիստիկ ճանապարհների մաս դառնալու մասին է։ Հանրահայտ է, որ մենք շատ կառուցողական պրակտիկ առաջարկ ենք արել, փոխադարձաբար ընդունելի առաջարկ ենք արել Ադրբեջանին, եւ եթե դրական պաշտոնական պատասխան լինի, մենք կարող ենք անմիջապես ձեռնամուխ լինել այդ ենթակառուցվածքների ապաշրջափակմանը եւ միջին միջանցքին, մյուսին կապվելուն, նույնիսկ չզուգակցելով այդ գործընթացը մեր խաղաղության համաձայնագրի ստորագրման վերացման հետ։ Շուրջ 1 տարի առաջ անձրևներով պայմանավորված հեղեղումների պատճառով առաջացած արտակարգ իրավիճակի հետևանքով Աղետի գոտի հայտարարված Լոռու եւ Տավուշի մարզերի մի շարք համայնքներում շարունակվում են գույքագրման եւ տուժածներին օժանդակության միջոցառումները։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը նշեց, Դեբետ գետի վարարման շրջանով պայմանավորված գույքագրվում են այն տեղամասերը, որոնք գետի վարարումների դեպքում կարող են վթարավտանգ լինել։ Աշխատանքներն իրականացվում են ժամանակավոր ենթակառուցվածքներն ավելի ամուր կառույցներով փոխարինելու համար։ Այդ նախագծերը հիմնականում վերջնականացված են բերված են այն տեսքի, որ թույլ է տալիս կառավարության առաջիկա նիստերից մեկում կարգավորել նաև ֆինանսավորման հարցը,
Հուսով եմ, որ առաջիկա 2 շաբաթների ընթացքում կտանք համապատասխան լուծում նաև այդ մասով։ Պատգամավոր Լիլիթ Ստեփանյանը դժգոհություն հայտնեց նոտարների աշխատանքի հետ կապված, արդարադատության նախարարից հետաքրքրվեց, արդյոք նոտարները կարող են ընդունել կանխիկ վճարումներ, չփակցնել ծառայության գումարի չափը եւ ինքնուրույն որոշել ծառայության արժեքը։ Նախարար Սրփու Իգալյանը հայտնեց, կառավարությունը սահմանում է նոտարական գործարքի համար վճարվելիք գումարի նվազագույն եւ առավելագույն չափը, եւ նոտարն է որոշում այդ սանդղակում իր ծառայության արժեքը։ Ինչ վերաբերում է նրան, թե արդյոք իրավունք ունեն իրականացնելու անկանխիկ գործարքներ, ապա պատասխանը միանշանակ ոչն է, որովհետև անկանխիկ գործառնությունների մասին օրենքի համաձայն նոտարի կողմից մատուցվող ծառայությունների դիմաց վճարվող գումարը, նոտարական գործողությունների համար վճարվող գումարը, ինչպես նաև նոտարի կողմից գանձվող տուրքի գումարը պետք է վճարվի անկանխիկ եղանակով։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանին ընդդիմադիր Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցություններն այսօր չէին մասնակցում։ Մուշեղի Սախանյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։